Թենիսի նման է, հարվածներն ուժգին են ու դիպուկ, սակայն այստեղ տոն են տալիս ասիացիները։ Բադմինտոն, մարզաձև, որն ամառային օլիմպիական խաղերի ծրագրում է 1992 թվականից։ Հայաստանում բադմինտոնի զարգացմանը նոր թափ է հաղորդվել 2020 թվականից։ 2020 թվականից Sportify ընկերության հետ ունենք պայմանագիր, համատեղ համագործակցությունը տվել է իր արդյունքները այնքանով, որ մենք այսօր ունենք բարձրակարգ մարզիկներ։ Անկախությունից ի վեր 31-րդ անգամ անցկացվեց բադմինտոնի Հայաստանի մեծ ասակների առաջնությունը։ 60 մասնակցի շարքում կային ներկայացուցիչներ ինչպես Երևանից, այնպես էլ մարզերից՝ Գյումրի, Լոռի, Տավուշ։ Տեղական մրցաշարերի շնորհիվ բադմինտոնիստները պատրաստվում են աշխարհի առաջնությանը, որին կմասնակցեն 4 մարզիկով։ Փորձ ձեռք բերեցի նաև այս մրցումից, որ լարվածությունն ինձ միայն խանգարում է։ Աշխարհի առաջնությանը կփորձեմ ավելի իմ վրա վստահ լինել։ Հայաստանի տրանին կփորձի ավարտել առանց հաղթանակների շարքը ու մրցավարից վերադառնալ մեդալով։ Պայքարը հեշտ չէ, քանի որ մրցակիցների մեջ կա 37 երկիր։ Մինչ այժմ մերոս չի հաջողվել հաղթարել որակավորման փուլը։ Խաղից ես հասկացա, որ մի քանի սխալ ունեմ խաղից մեջ, պետքա այս մի շաբաթվա ընթացքում փորձեմ ուղղել սխալները։ Արդյունքները բարելաված եւ սխալներից դասեր քաղած հոկտեմբերի 15-ին Հայաստանի բադմինտոնի թիմը կմեկնի Իսպանիայի Սանտանդեր քաղաք բարձր պահելու Հայաստանի պատիվը։ Տիգրան Ֆերեշետյան, Ռուբեն Սահակյան, Սեյրան Վանցյան, Վինյուզ։